Bareftes, sirenes, Mengtese Charnakum and Kanarkel, Bagavat Kitan, Asikan, Ariatineri, Galaparahosucham, Pilisopayutuna. Bagavat Gitan da Pilisopayutuna, Inspecis Artenaseti, Ariatineri Galaparahosucham, Yev Ein Irakanum, Nrans Kronakan Tesucham, Pilisopayakan Hinkern Energaetsnum, Borevetev Ariatineri Irenk Christ. Աստվածակենտրոն հասարակություն էին։ Այս պահին ուսումնասիրում ենք արդեն 4-րդ գլուխը, որը ինքը կոչվում է տրանսենդենտալ գիտելիք։ Մենք դեսեթ հիմա տեսնում ենք, թե ինչպես էին պատկերացնում արիացիները մարդու հոգևոր զարգացումը։ Գլխավոր գաղափարը գտնվում է նրանում, որ արիացիները իրենք համարում էին, որ մարդկային մարմինը դա ընտրության մարմին է։ Այսինքն, որ եթե մենք ուշադիր ենք նայում, ապա տեսնում ենք, որ մարդը ինքը ունի և կենդանական վնասներ, բայց և զարգացած բանականություն և զարգացած էմոցիոնալ աշխարհ։ Եվ դա նշանակում է, որ ինքը կարող է զարգացնել շատ լուրջ ճանաչողականություն արտաքին աշխարհի բանականության հիմքի վրա, հա, եւ կարող է կառուցել հարուստ հարաբերություններ, որը կարող են նրան երջանկացնել կամ դժբախտացնել։ Եվ այսպիսով արիացիները իրենք համարում էին, որ մարդկային մարմինը ինքը նախատեսված է նրա համար, որպեսզի կենդանի էակը, որը հայտնվել է նյութական որեմբա այսպես կոչված գերության մեջ, հա, այդ կենդանիակը ինքը կարողանա իր էվոլյուցիայի մեջ, անձնական էվոլյուցիայի մեջ զարգանալ կամ ապրել դեգրադացիա անկում։ Այսպիսով արիացիները իրենք սկզբունքորեն համարում էին, որ մարդը պետք է իր կյանքը վատնի ոչ միայն նրա վրա, որ վայելի այն ամեն ինչը, ինչ հնարավոր է վայելել, այլ և պետք է կատարի իրեն նախասահմանված պարտականությունները, ինչու համար, որպեսզի ընդհանուր առմամբ հասարակությունը լինի երջանիկ։ Եվ մարդկային մարմնի մեջ ինքը պետք է պարտադիր զբաղվի իր զարգացմամբ, որովհետև հենց մարդկային մարմնի մեջ է որոշվում, թե ազնվորությունը մահից հետո բարձրանալու է վերև, թե իջնելու ներքև։ Արիացիները այդ իմաստով մարդուն տալիս էին մի քանի քաղաքակրթության աստիճան։ Ոչ քաղաքակիրթ մարդը համարվում էր այն մարդը, որը ինքը հենված է միայն կենդանական վնասների վրա։ Կենդանական վնասներն են ուտելիք հայթայթելը, ուրեմն բնի մասին կամ ապրելավայրի մասին հոգտանելը, հանգստանալու հնարավորությունը և ուրեմն բազմանալու հնարավորությունը։ Եթե մարդը ինքը բավարարվում է միայն այս 4 կարիքները բավարարելով, ապա ինքը համարվում է արիացիների կողմից ոչ քաղաքակիրթ մարդ։ Քաղաքակրթության առաջին մակարդակը ըստ արիացիների, դա մենք դա ձեզ հետ քննարկել ենք, ուղղակի հիմա մի փոքր ամառային արձակուրդից հետո վերհիշենք կաղապարները, որը արդեն ուսումնասիրել ենք և շարունակենք մեր քննարկումները։ Եվ ուրեմն քաղաքակիրթ մարդու առաջի աստիճանը, դա այն աստիճանն է, երբ մարդը ինքը պարտադիր հոգետանում, ուրեմն կենդանական բնազների բավարարման մասին, բայց և ուրեմն զարգացնում է գիտություն և ունի արվեստ, բայց չի հետևում բարոյականության օրենքներին, այսինքն ապրում է զգայարանները ազատ բավարարելու սկզբունքով։ Սա քաղաքակիրթ մարդու ամենացածր մակարդակն է։ Ինչպես տեսնում ենք, մեր ժամանակներում մարդկությունը ինքը հենց այս մակարդակն է համարում ամենաբարձրը։ Հաջորդ ուրեմն քաղաքակիրթ մարդու բնորոշ գծերն էին, ըստ արիացիների, դա պարտադիր կենդանական մնացների բավարարումն էր, կար գիտություն, կա արվեստ
Եվ կա մարդու կողմից մշակված բարոյական օրենքներ, այսինքն իր մեկ-մեկու հետ շփվելու կուլտուրա։ Որն է այդ կուլտուրայի նպատակը։ Նպատակը դա նա է, որպեսզի շփման մեջ մարդիկ իրար տառապանք չպատճառեն։ Ինչպես մենք կարողանում ենք հասկանալ, երբ որ այդ օրենքները ուրեմն առաջարկում է մարդը, ամեն անձնավորություն, որը ինքը աշխատում է այդ օրենքների ձևավորման վրա, ինքը իր պայմանավորված վիճակից այն կողմ ոչինչ չի կարող անել, եւ հետեւաբար մարդու կողմից առաջադրված բարոյականության օրենքները կամ պահվածքի կանոնները իրենք միշտ պարտադիր իրենց մեջ պարունակում են որևիցե շովինիզմ։ Եվ վերջին, եւ ուրեմն արիացիների կողմից ընդունված որպես բարձրագույն քաղաքակրթություն, արիացիները համարում էին կենտանական վնասների բավարարումը, ուրեմն գիտության զարգացումը, արվեստի առկայությունը եւ աստծո կողմից առաջարկված բարոյականության կանոնների հետեւելը։ Աստծո կողմից առաջարկված բարոյականության կանոնները միշտ ազատ են շովինիզմից։ Ինչու՞, որովհետև գերագույն աստծո ազնվորությունը հավասար է վերաբերվում բոլոր կենդանի իրավունքներին։ Ընդ որում, երբ որ մենք ասում ենք հավասար, մենք նկատի ունենք և բնությունը, և կենդանական աշխարհը։ Արիացիները իրենք ի տարբերություն հրեաների համարում էին, որ բոլոր կենդանի էակները, այսինքն բուսականությունը, կենդանիները եւ մարդը մեր բոլորակի վրա, բոլորի մեջ ապրում է նույն հոգին։ Եվ այդ հոգիները իրենք գերագույն աստծո ազնվորության անբաժանելի մասնիկներն են։ Ուղղակի արիացիները իրենք չէին համարում, որ ամեն մի կենդանի էակ այս աշխարհում ծնվում է ընդամենը մեկ անգամ։ Մենք ձեզ հետ տեսանք, թե որտեղից է Դարվինը վերցրել իր էվոլյուցիայի տեսությունը։ Իրականում դա վերամարմնավորման գաղափարն է, որտեղ արիացիները իրենք համարում էին, որ կենդանի էակը, որը ինքը արատավոր արարքներ է կատարում եւ դաժան է վարվում ուրիշ կենդանի էակների հետ, արժանանում է դժողքում, ուրեմն հայտնվելու իրականությանը, այնտեղ տարապանք ստանալուց հետո ծնվում է մեր մոլորակի վրա, ուրեմն բուսական այդ միկրոբների, այդ միկրոբի, բակտերի, այդ մարմինների մեջ, եւ կամաց-կամաց բավականին երկար է տևում նրա էվոլյուցիան։ Ինչպես հասկանում ենք, Դարվինը ինքը ուղղակի այդ տեսություն մեջից հանել է հոգու գաղափարը, ոցրել է այդ գաղափարը, որ ուղղակի մի մարմինը զարգացել է եւ վերածվել է մի այլ մարմնի, բայց ուրեմն ինքը տեսությունը էվոլյուցիայի, դա իրականում արիացիների տեսությունն էր։ Բայց արիացիները համարում էին, որ դա հենց մի հոգու, ուրեմն էվոլյուցիայի ճանապարհն է, կախված նրանից, թե ինքը արատավոր արարքներ է կատարել, թե բարբաշտ։ Եվ ուրեմն այս իմաստով արիացիների հաջորդ գաղափարը կայանում էր նրանում, որ գերագույն աստծո ազնվորությունը ինքը օրնում է այն կենդանի ակներին, ովքեր ցանկություն են հայտնում ապրել առանց նրա կամքին ենթարկվելու, եւ այդ կենդանեակներին այդ իրենց ցանկությունը իրակ ազատ իրականացնելու համար ինքը արարում է նյութական աշխարհը։ Հետևաբար ըստ արիացիների նյութական աշխարհում ծնվում են նախանձի հիմք ունեցող կենդանեակներ, որոնք իրականում չեն բավարարվել իրենց դիրքից հոգևոր աշխարհում։ Մենք այդ թեմաները մանրամասը կքննարկենք Շրիմադ Բագավատամում, այ հիմա շատ շուտով արդեն ավարտում ենք առաջի երգը, ընդամենը մի դաս երևի, երկու դաս ամենաշատը մնաց, եւ արդեն կանցնենք երկրորդ երգին, որտեղ կնկարագրվի առաջագործությունը եւ այնտեղ այդ առաջագործության հոգեբանական ուրեմն աստիճանները մենք անպայման շատ մանրամասն կքննարկենք։
բայց հիմա եթե մենք ընդհանուր առմամբ ենք ասում, ապա սա է ըստարիացիների, սա է, որ հոգևոր աշխարհը ինքը նախատեսված է նախասկզբնական գերագույն աստվածաստավորության վայելքի համար։ Այն շատ բազմազան է, եւ այդ բազմազանությունը գոյություն ունի նրա համար, որպեսզի բազմազան լինի գերագույն աստվածաստավորության վայելքը։ Եվ պարզ է, որ երբ որ մենք խոսում ենք բազմազանության մասին, մենք խոսում ենք այնպիսի իրականության մասին, որտեղ կենդանիակները պայմանականորեն ասած զբաղեցնում են տարբեր, ուրեմն, կարևորության դիրքեր։ Եվ այդտեղ կան կենդանիակներ, որոնք իրենք դժգոհ են մնում իրենց դիրքից եւ ուզում են, ուրեմն, փոխել այդ դիրքը։ Գերագույն աստվածաստավորությունը, նո պետք է այսպես հասկանանք, որ այն աշխարհը, որը արարում է գերագույն աստվածաստավորությունը, ինքը կատարյալ է։ Եվ երբ որ չնչին կենդանի էակը իր էգոիզմից դրթված, ուրեմն, ուզում է փոփոխություններ կատարել կատարելության մեջ, գերագույն աստվածաստավորությունը շատ լավ հասկանում է, որ այդ փոփոխությունները կբերեին նրան, որ հոգևոր աշխարհը կդադարեր դինել երանության եւ վայելքի աշխարհ։ Եվ դա է պատճառը, որ ինքը համաձայնվում է այդպիսի կենդանիակներին տրամադրել մի այլ տարածք, որը եւ կոչվում է նյութական աշխարհ։ Հետևաբար, նյութական աշխարհը դա, եթե պայմանականորեն ասված, ըստ էության ստացվում է հոգևոր աշխարհի բանտը, որտեղ փակվում են այն կենդանիակները, որոնք սխալ գաղափար ունեն։ Ինչու է գաղափարը սխալ, որովհետև այդ գաղափարին հետևելով աշխարհը լցվում է տառապանքով, ինչպես դա տեղի է ունեցել նյութական աշխարհում։ Եվ ուրեմն այստեղ իրականում կենդանիակները իրենք մտածում են, որ պիտի շարունակեն վայելել, ինչպես իրենք վայելել են իրենց կյանքը հոգևոր աշխարհում, բայց իրականում նյութական աշխարհը ինքը գոյություն ունի կենդանիակին վերադաստիարակելու համար։ Եթե մենք նայում ենք բնությանը, մենք տեսնում ենք, որ բնությունը ինքը հենված է կյանքի պայքարի սկզբունքի վրա։ Այնտեղ, որտեղ կա պայքար, պարզ է, որ այդ աշխարհը ինքը երջանկության համար չի ստեղծված, այլ այստեղ սա ճիքերի աշխարհ է, որտեղ կենդանիակը պետք է իր կյանքի տարբեր ոլորտներում տարբեր տեսակի ճիքեր գործադրի, որպեսզի առաջի հերթին ուղակի մտա կենդանի, ուղակի գոյություն ունենա։ Չէ՞, եւ ուրեմն այս աշխարհը ինքը դրա համար է արարված, որպեսզի կենդանիակը ինքը կիրառի իր գոյությունը, եւ այդ էգոիզմը կիրառելով տեսնի, թե ինչի է վերածվում աշխարհը։ Եվ մենք տեսնում ենք այն իրականությունը, որի մեջ մենք նստած ենք, այսինքն մենք տեսնում ենք, որ աշխարհը ինքը լցվում է դաժանությամբ, որ մի կենդանիակը մյուս կենդանիակի հանդեպ կներեք իրան խաղանալու, իրանց խաղանելու ռամդը, հա՞, ուրեմն մի կենդանիակը մյուս կենդանիակի հանդեպ կարող է անասելի, ուրեմն, տառապանքներ պատճառի, ինչպես ես միշտ ասում։ Եվ ուրեմն ըստ դրա հաջորդ քայլով, ուրեմն քայլը այսպեսին է, որ գերագույն աստվածաստավորությունը համաձայնվելով հնարավորություն տալ կենդանիակներին փորձարկել էգոիզմի հիմքի վրա աշխարհ կառուցելը եւ տեսնել, թե դրանից ինչ է դուրս գալիս, հա՞, եւ ուրեմն երբ որ նա համաձայնություն է տալիս դա անել, միաժամանակ ինքը հասկանում է, որ նյութական աշխարհում անպայման ուրեմն լինելու են այնպիսի կենդանիակներ, որոնք գիտակցելու են իրենց սխալը, եւ ըստ էության ցանկություն են ունենալու նյութական աշխարհը լքել, եւ իրենց համար գերագույն աստվածաստավորությունը ուրեմն ապահովել է այդ միջանցքը, որպեսզի կենդանիակները կարողանան, այսինքն կա միջանցք հոգևոր աշխարհից դեպի նյութական, եւ այդ միջանցքը ազատ է, ով ուզում է գալիս այստեղ, ով որ նախանձի զգացում ունեցավ, ամիջապես ուղարկվում է այդ միջանցքով նյութական աշխարհ։ Եվ նրանք, ովքեր արդեն փոշմանել են, համոզվել են, որ էգոիստների մեջ ոչ էգոիստ լինելն է այդքան լավ բան, եւ ոչ էլ էգոիստների մեջ ապրելն է այդքան հաճելի,
Այդպիսի անձնավորություններ իրենք սկսում են ելք փնտրել։ Երջանկության փնտրտուքներով, ուրեմն բան եղած, շահագրգռված, հա՞։ Եվ այդպիսի ազնվորությունների համար Կերակուրն Աստծո ազնվորությունը ապահովում է մի այլ միջանցք, որը նախատեսված է նյութական աշխարհից դուրս գալու համար, եւ այդ միջանցքը ինքը կոչվում է հոգևոր կյանք։ Մենք դեսեն քննարկեցինք, որ ըստ արիացիների հոգևոր կյանքը բաժանվում է 4 էտապների։ Առաջի էտապով քրոնականությունը ինքը գալիս է կարգավորելու կենդանայակի նյութական գոյությունը։ Եվ այստեղ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը առաջարկում է նյութական աշխարհում ապրող կենդանայակներին համագործակցության սկզբունքները։ Համագործակցության սկզբունքները իրենք իրականացվում են, կարող են իրականացվել իրականում միայն եւ միայն այն դեպքում, երբ որ անձնավորությունը ինքը հասկանում է, որ նյութական աշխարհում կա վերամարմնավորում։ Ինչու է սա կարևոր։ Որովհետև երբ որ մարդը ինքը հասկանում է վերամարմնավորման օրինաչափությունները, ինքը կարողանում է ընկալել, որ ամեն մի, այ հիմա, այ երբ որ ես հիմա ծնված եմ, չէ, հենց այս պահին Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ամեն մեկին տվել է այն դիրքը, տեղը եւ ռեսուրսը, կներեք, որը այդ ազնվորությունը վաստակել է իր անցյալ կյանքերում։ Եվ համագործակցությունը ինքը կայանում է նրանում, որ հոգևոր մարդիկ, գիտակցելով այդ շատ կարևոր գաղափարը, հնարավորություն են տալիս բոլորին, որպիսի ամեն մեկը իր տեղում կարողանա վայելի այն կյանքը, որը իրեն տրված է։ Ինչքանով որ դա տրված է, իրեն ինչքանով որ վայելք է տրված, ոչ մեկ չի խանգարում, որ ինքը իր սա իր անցյալ կյանքերի ձեռքբերումն է, եւ բոլորը հնարավորություն են տալիս, որպեսզի ինքը հանգիստ, ուրեմն վայելի իր ձեռքբերումները։ Բերեմ պարզագույն օրինակներ, որպեսզի հասկացվի ինչի մասին է խոսքը։ Օրինակ, ծնվել է ինչ-որ մի տղամարդ, որ ինքը, ասենք, այդքան էլ ինչ որ եսի մինչ բաներ չունի, տվյալներ չունի, հա, բայց իրեն հասել է գեղեցիկ կին։ Աստվածամերժերը իրենց կարող են թույլ տալ այն ցանկացած այն տղամարդ, որը իրեն զգում է այդ տղամարդուց ավելի ուժեղ, կարող է իրեն թույլ տալ մտնել այդ տղամարդու կյանք եւ խլել այդ կնոջը, ընդ որում անել դա բռնի ուժով, արհամարելով իր ամիջապես այդ կնոջ ցանկությունները կամ համաձայնությունը կամ դրա բացակայությունը, հա։ Հիմա կրոնական մարդիկ իրանք այլ կերպ են վարվում։ Երբ որ կրոնական տղամարդն է տեսնում, որ իրանից ավելի ցածր տվյալներ ունեցող տղամարդը ունի օրինակ գեղեցիկ կին, ինքը հասկանում է, որ այս անձնավորությունը ինքը իր անցյալ կյանքերում ինչ որ այնպիսի գործողություններ է կատարել, որի հիմքի վրա ցածր բաներ ունի, ցածր տվյալներ ունի, բայց եւ ինչ որ մի այնպիսի բարեպաշտություն է կատարել, որ իրան տրվել է գեղեցիկ կին։ Եվ կրոնական տղամարդը երբեք ոտնձգություններ չի անի այդպիսի տղամարդու այդ կնոջը վայելելու հնարավորության։ Սա պարզագույն օրինակ, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, թե ինչի մասին է խոսքը։ Ուրեմն այդ կրոնական դաշտը իր առաջի էտապով Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը տալիս է կենդանեակներին համագործակցության սկզբունքները, որոնք մենք սովորաբար կոչում ենք բարոյականության սկզբունքներ։ Բարոյականության սկզբունքների հիմքում դրված է միայն եւ միայն այդ գաղափարը, որ մարդիկ սովորեն ոչ թե իրար հետ մրցակցեն, ոչ թե իրար հանդեպ թշնամանք տածեն, այլ իրար հետ համագործակցեն։ Այն հիմքի վրա, որ բոլոր կենդանեակները իրենց անցյալ կյանքերում ունեն իրենց կատարած վատ եւ լավ արարքները, եւ այդ լավ եւ վատ կատարած արարքների հիմքի վրա ունեն իրանց ճակատագիրը։ Մենք այս քննարկումները սկսել ենք հենց դրա համար, որպեսզի քննարկենք այս դրույթները արիացիների եւ միգուցե վերանայենք մեր վերաբերմունքը մեր սեփական անցյալի հանդեպ եւ կարողանանք շատ-շատ բաներ
այլ կերպ գնահատենք և այլ կերպ դիտարկենք, և մի գուցե այդ ժամանակ մենք իմաստություն ձեռք կբերենք, ճիշտ գնահատել մեր անցյալը, ուղղել անցյալում ուրեմն ունեցած սխալ գաղափարները և շարժվել առաջ ճիշտ գաղափարների հիմքի վրա։ Հաջորդ գաղափարը, որը ուրեմն Գերագույն Աստծո անձնավորությունը առաջ քաշեց կամ արիացիները իրենք այդ դրան էին հետևում, հաջորդ գաղափարը դա նա էր, որ ամեն կենդանի էակ ունի իր պարտականությունները, այսինքն որպեսզի բոլորը ապրեն երջանիկ կյանքով, առաջի հերթին պետք է պահպանվի երկու սկզբունք։ Առաջի սկզբունքը դա նա է, որ ոչ մեկի չպիտի խանգարի, որպեսզի ինքը վայլի իր ձեռքբերումները։ Սա առաջի հարցն է։ Երկրորդ, եթե այդ ձեռքբերումները ձեռք են բերվել առաքինի մեթոդներով, այսինքն ոչ մի կենդանիակի հաշվին դա չի արվել։ Հիմա, եւ երկրորդ խնդիրը դա նա է, որ ամեն մի ազնվորություն, այսինքն ինքը իրեն չեն խանգարում, որ ինքը վայլի, եւ ամեն ազնվորություն ունի իր պարտականությունները հասարակության հանդեպ, եւ այդ պարտականությունները ինքը պետք է կատարի։ Եթե ինքը իր պարտականությունները չի համապատասխան իր մարմնի եւ հասարակական դիրքի, իր պարտականությունները չի կատարում, հա, ինքը դեգրադացիա է ապրում, այսինքն հաջորդ կյանքում ունենում է շատ ցածր ծնունդ, որտեղ ուրեմն մենք կարողանում ենք հասկանանք, կենդանիակը ինքը բարեպաշտ է, թե ոչ իր անցյալ կյանքերում եղել, եթե ինքը ունի գեղեցկություն, հարստություն, իմաստություն, ուժ, լավ ծագում կամ փառք, հա, եւ անկախություն։ Օրինակ, այն հոգիները, որոնք իրենք ծնվում էին ստրկատիրական հասարակության մեջ եւ ծնվում էին որպես ստրուկտեր, դա իրականում շատ արատավոր հոգիներ էին, որոնք իրենք այդ օրինակ չունեին անկախություն, չունեին հարստություն, հա, այսինքն զրկված էին ինչ որ բաներից եւ դա պատահական չէր։ Հիմա, սիրելիներս, չէ՞, ուրեմն տեսեք, երբ որ գալիս է աստվածամերժության դարաշրջանը, չէ, այդ նույն ստրկատիրական հասարակությունը, ինքը, որովհետև արդեն ծնվում են հասարակության մեջ ոչ բարեպաշտ հոգիներ, ապա ստրկատերերը իրենք տանջամահ են անում ստրուկներին։ Կրոնական հասարակության մեջ, չէ, նրանք, ովքեր ցածր ծնունդ են ունենում, իրենց մասին ամենաշատն են հոգ տանում, որպեսզի իրենք առաքինություն զարգացնեն, այսինքն իրենց այդ կյանքը վատնեն նրա վրա, որ բարձրանան, դառնան առաքինի, որպեսզի իրենց հաջորդ կյանքում լավ ծնունդ ունենան։ Այսինքն այնտեղ, ուրեմն, բարձր դիրք գրավողները, իրանք ռեալ հոգատար էին ցածր դիրք գրավողների հանդեպ, եթե պարտականություն է կոչվում։ Եվ ուրեմն մարդկային էակը ինքը ունի ձեռքբերումներ, որ իրավունք ունի վայելել, եւ ոչ մեկ պիտի իրան չխանգարի, որպեսզի հասարակությունը ընդհանրապես կարողանա լինել երջանիկ, եւ ուրեմն ամեն մեկը ունի իր պարտականությունները, եւ այդ պարտականությունները պիտի կատարվեն պատշաճ կերպով, այսինքն առաքինության գոյավիճակի մեջ։ Մեր այսօրվա տեքստը հենց ուրեմն այդ հասարակական կառուցվածքի մասին է, որի մասին մենք ձեզ հետ այս տեքստը բավականին մի քանի անգամ ենք նայելու։ Հիմա, չէ, եւ ուրեմն սա հաջորդ գաղափարն էր։ Արջունան այդտեղ հարց բարձրացրեց դեպի Միշնային, որ ինքը տեսնում է, որ նույնիսկ ամենապարկեշտ եւ ամենաառաքինի մարդիկ մեկ-մեկ հայտնվում են այնպիսի ուրեմն իրավիճակներում, որ այնպիսի տպավորություն է, որ ինչ որ մի ուժ այդ մարդու հոգու վրա իշխանություն ձեռք բերեց եւ իրան քշեց, տարավ դեպի արատավոր արարքներ։ Եվ Արջունան հարցրեց. ո՞րն է այդ ուժը։ Եվ Տեր Քրիստոսն ինքը պատասխանեց։ Ինքը ասեց. Դա ընդամենը դրպանքն է։ Այսինքն, ի՞նչ է շարքում դրպանք։ Դա անղեկավարալի կրքերն են։ Եվ
Արիացիները իրենք հայտարարում են անղեկավարելի գրքերը մարդկության, մարդկային հասարակության բոլոր տառապանքների հիմքերից հիմքը։ Հիմա, երբ Թեչի Կրիշտան ինքը բացատրեց, որ դա, այսինքն այդ անհակ տրփալից անղեկավարելի ցանկությունները, իրենք կենդանիակի ամենամեծ թշնամին են, և այդ թշնամին բուն է դրել կենդանիակի զգայարանների մեջ, նրա մտքի մեջ, նրա բանականության մեջ, այսինքն արժեքային համակարգի, այսինքն մարմնի ցանկությունների, մտքի ցանկությունների և արժեքային համակարգի մեջ, կամ ասենք այսպես մարմնի կարիքների, մտքի ցանկությունների և բանականության արժեքային համակարգի մեջ բուն է դրել այդ դրպանքը։ Մարմնի մակարդակի վրա դրպանքը ինքը բուն է դրել այդ զգայարանները բավարարելու ցանկությամբ։ Ուզում եմ համով ուտելիք ուտել, լեզուն ուզում եմ շատ ուտելիք ունենալ, ստամոքսը, ուզում եմ սեռական հարաբերություններ ունենալ համապատասխան զգայարանը, հա, ուզում եմ հաճելի հոտեր, հաճելի ձայներ, հաճելի շոշափելիքներ, հա, եւ այլն։ Ուրեմն սա մարմնի բաներն են, կարիքներն են, որտեղ կենդանիակը իր մարմնի մեջ արդեն տրված է էգոիստական վայելելու ձգտումը։ Այսինքն ինքը կարևորում է միայն այն, թե կոնկրետ ինքը ինչ ուտելիք ունի, հա, ինչքան ունի, ունի արդյոք հնարավորություն սեռական հարաբերությունների, թե ոչ, իսկ մնացածի հետ ինչ է լինում, իրան դա հետաքրքիր չի։ Հիմա ցույց, եւ այդ նույն չղեկավարվող, ուրեմն տրփանքը, այսինքն ցանկությունները, գրքերը, իրանք ուրեմն ինչպես մենք ասեցինք, զարթել են միտքը։ Եվ դա նշանակում է, որ մարդը ինքը կարողանում է ձևավորել միայն եւ միայն այնպիսի ցանկություններ, որ կենդանեյակը, ոչ թե միայն մարդը, կենդանեյակը ինքը կարողանում է ձևավորել միայն եւ միայն այնպիսի ցանկություններ, որոնց կենտրոնում միայն իր բավարարումն է։ Այսինքն ինքը իր բավարարումից են կողմ, ոչինչ չի կարողանում, դրեւ դրա համար է, որ ինքը իր ցանկությունը չի կատարվում և կատարվում է մի ուրիշ կենդանեյակի ցանկություն, այդ կենդանեյակը ինքը դժբախտանում է։ Հա, և ուրեմն այդ տրփանքը ինքը բուն է դրում արժեքային համակարգի մեջ, այսինքն դա ինչ է նշանակում, որ կենդանեյակը հենց ամենաշատը գնահատում է այս աշխարհում ինքը իրան բավարարելու հնարավորությունները։ Այս ամենը բացատրելուց հետո Թեչի Կրիշնան ինքը ասեց արիացիների այդ խնդրին մոտեցումի ամենակարևոր առաջի քարը, այսինքն ներկայացրեց մեթոդը, հոգևոր զարգացման մեթոդը արիացիների, և ինքը ասեց, որ միայն տրանսենդենտալ բանականությամբ, այսինքն միայն հոգևոր բանականությամբ կարելի է հաղթել դրպանքը, այսինքն այդ էգոիստաբար աշխարհը վայելելու ցանկությունը։ Հա, ինչ գաղափար է այդտեղ, ինչ է նշանակում տրանսենդենտալ կամ հոգևոր բանականություն։ Հոգևոր բանականությունը դա այն բանականությունն է, որի մեջ կա արժևորված Գերագույն Աստծո անձնավորության դիրքը, արժևորված բոլոր հոգիների դիրքը, որպես Գերագույն Աստծո անձնավորության անբաժանելի մասնիկների, հա, որի հետևանքով կենդանեյակը ինքը սկսում է նկատել ոչ միայն իր ցանկությունները և իր կարիքները, այլ և ուրիշ կենդանեյակների, հասկանալով, որ Գերագույն Աստծո անձնավորության համար ուրիշ կենդանեյակների երջանկությունը նույնքան կարևոր է, ինչքան մերը։ Եվ ուրեմն, երբ որ ասվեց հոգևոր բանականությամբ, դա միանգամից բանականությունը ինքը գիտելիքի շտեմարանն է, և դա միանգամից նշանակում էր, որ հոգևոր գիտելիքով միայն կարելի է հաղթել դրպանքը։ Աշխարհում այս պահին գոյություն ունեցող բոլոր կրոնականությունները
իրենք մղում են մարդուն այն ուղղությամբ, որ տրփանքը հաղթահարելու համար մարդը ինքը պետք է պայքարի տրփանքի դեմ, ընդունելով զանազան արգելակումներ։ Արիացիներ իրենք այդպես չէին վարվում։ Հակառակը, կամի շատ խորը արիացի հոգևոր առաջնորդ, իշխանատը ճակրավարձի Թակուրը, որը ինքը ասում է, որ դա իրականում սրտի աղտոտվածություն է, հա, տրփանքի հետ կռիվ տալը, որտեղ մարդը ինքը սովորաբար պարտվում է, հասկանում եք։ Եվ դրա համար հայացիներ իրենք ասում են, պետք չի պայքարել արածավոր բնության դեմ, պետք է զարգացնել հոգևոր գիտելիքը, ինքը գիտելիքը կհաղթահարի քո մեջ դրած էգոիստական, ուրեմն, արժեքներ։ Ամիջապես դա հայտարարելուց հետո Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը խոսեց նրա մասին, թե ինչպես է հոգևոր գիտելիքը հայտնվում նյութական աշխարհում։ Եվ մենք տեսանք, որ համենայն դեպս արիացիների կատարմամբ հնչեց այն գաղափարը, որ Գերագույն Աստծո ազնվորությունը հոգևոր գիտելիքի փոխանցումը նյութական աշխարհ ոչ մեկին չի վստահում։ Նա անում է դա անձամբ։ Անձամբ տեղափոխելով նյութական աշխարհում ապրող կենդանի էակներին հոգևոր գիտելիքը, հետագայում իր մաքուր նվիրալները գալիս են այս աշխարհ, որպեսի այդ գիտելիքը պահեն պատշաճ մաքրության մակարդակի վրա։ Ինչու՞։ Որովհետև պայմանավորված հոգիները, մոտենալով հոգևոր գիտելիքին, անմիջապես սկսում են այդ գիտելիքը աղավաղել, անցկացնելով իրանց տգիտության և տրփանքի կապվածությունների և ատելությունների միջով։ Եվ դրա համար կա մշտական կարիք, որպեսի գան մաքուր նվիրալները Գերագույն Աստծո անձնավորության և ուրեմն վերականգնեն գիտելիքի մաքրությունը։ Եվ ուրեմն ես հիմա կարդամ այն տեքստերը, որը մենք արդեն անցել ենք 4-րդ գլխում, և կանգնենք այն տեքստի վրա, որը այսօրվանից պետք է սկսենք դիտարկել։ Ուրեմն Աստծո Գերագույն ազնվորությունն ասաց. Գերագույնի հետ կենդանի էակի փոխհարաբերությունների մասին այս հավերժ գիտելիքը ես փոխանցել եմ Արևի Աստված Վիվասվանին, Վիվասվանը փոխանցել է այն մարդկության նախահորը Մանուին, իսկ Մանուն իր հերթին փոխանցել է այն թագավոր Իկշվակուին։ Գերագույնի հետ կենդանի էակի փոխհարաբերության մասին այս գիտությունը փոխանցվում էր աշակերտական հաջորդականության շղթայի միջոցով, և առաքինի արքաները դրա միջոցով էին այն հասկանում։ Սակայն ժամանակի ընթացքում այդ շղթան ընդհատվել է և գիտելիքի էությունը կորել։ Այսօր ես հաղորդում եմ կենդանի էակի և Գերագույն տիրոջ փոխհարաբերությունների մասին այս հնագույն և չափազանց նվիրական գիտությունը, որովհետև դու իմ նվիրալն ես և իմ ընկերը։ Ուստի իզորու ես խորամուխ լինել այս աստվածային գիտության գաղտնիքի մեջ։ Արջունն ասաց. Արևի Աստված Վիվասանը քեզնից ավելի շուտ է ծնվել, ինչպես հասկանալ քո խոսքեր այն մասին, որ արարման աշալույսին դու հաղորդել ես նրան այս գիտությունը։ Աստծո Գերագույն ազնվորությունը պատասխանեց. Եվ դու, և ես բազմիցս ծնվել ենք այս աշխարհում, ես հիշում եմ այդ բոլոր կյանքերը, իսկ դու չես հիշում դրանցից որևիցե մեկը, ով թշնամիներին հնազանդեցնող։ Թեկուզ ես բոլոր կենդանի էակների տերս անծնումն եմ, ամեն դեպքում ես յուրաքանչյուր ժամանակաշրջանում իմ ներքին էներգիայի ուժի միջոցով գալիս եմ այս աշխարհ իմ նախասկզբնական հոգևոր տեսքով։
Այնտեղ, որտեղ կրոնը անկում է ապրում և իշխում է անաստվածությունը, ես անձամբ եմ իջնում այս աշխարհ, ով Փարատայի շարավիղ, որպեսի ազատեմ բարեպաշտներին և ոչնչացնեմ չարագործներին ու միաժամանակ վերականգնեմ կրոնականության սկզբունքները, ես հայտնվում եմ այստեղ դարաշրջանից դարաշրջան։ Նա, ով իրականում գիտի իմ գալստյան և գործունեության աստվածային բնությունը, այլևս երբեք նյութական աշխարհում չի ծնվում։ Լքելով մարմինը, նա վերադառնում է իմ հավերժ կացարան, ով Արջունա։ Ազատվելով կապվածություններից, վախից և զայրույթից, բատկերով ինձ վրա կենտրոնացած լինելով և ինձ մոտ ապաստան գտնելով, շատ ու շատ մարդիկ անցյալում մաքրվել են շնորհիվ ջանքերի և իմ մասին գիտելիքի։ Այդ կերպ նրանք ձեռք են բերել իմ հանդեպ վերանցական սեր։ Որքան մարդ տրվում է ինձ, այնքան համապատասխանորեն ես պարգևատրում եմ նրան։ Ամեն ոք ամեն ինչում հետևում է իմ ուղուն, Կովպրիթայի որդի։ Ձգտելով կարմիկ գործունեության մեջ հաջողության հասնել, այս աշխարհի մարդիկ երկրպակում են կիսաստվածներին և իհարկե շատ արագ ստանում են նման գործունեության արդյունքները։ Նյութական աշխարհի 3 գոյավիճակների և դրանց հետ կապված գործունեության համաձայն ես բաժանել եմ մարդկային հասարակությունը 4 խավերի, սակայն իմացիր, որ թեկուս ես այդ համակարգը ստեղծողն եմ, ինքս լինելով գործունեություն չկատարող և անփոփոխ չեմ պատկանում այդ համակարգին։ Ուրեմն, ինչպես տեսակ, գաղափարները իրանք հնչեցին էսպես։ Տրանսենդենտալ գիտելիքը գերակույն աստծո տրանսենդենտալ գիտելիքի միջոցով է միայն, որ կարելի է հաղթահարել էգոիզմը։ Որը այլ կերպ կոչվում է տրփանք, այսինքն էգոիզմից է, որ կենդանիակը ինքը ձևավորում է այդ անհակ, ուրեմն, բան, ինքը իրեն բավարարելու ցանկություններ, չէ՞։ Ուրեմն հոգևոր գիտելիքն է, որի միջոցով կարելի է հաղթահարել էգոիզմը։ Այդ հոգևոր գիտելիքը գերագույն աստուածնավորությունը ինքը ոչ մեկին չի վստահում։ Ինքը անձամբ է գալիս բոլոր դարաշրջաններում, ներկա է լինում նյութական աշխարհում և չի գալիս միայն աստվածամերժության դարաշրջանի ժամանակ։ Ինչու, որովհետև այդտեղ դա աստվածամերժերի դարաշրջանն է և գերագույն աստու ազնավորությունը, լինելով շատ քաղաքակիրթ ազնավորություն իրականում, հնարավորություն է տալիս, որպեսզի աստվածամերժերը առանց իրան ներկայությունը զգալու հանգիստ իրականացնեն իրենց աթեիզմը։ Ուրեմն, սիրելիներս, չէ, և հաջորդ գաղափարները, որոնք իրենք հնչեցին, կանում են նրանում, որ գերագույն աստու ազնվորությունը փաստացի խոսեց նրա մասին, որ ինքը չափազանց հոգատար է վերաբերվում այդ հոգևոր, ուրեմն, միջանցքին, որը մենք կոչում ենք հոգևոր կյանք։ Եվ ինքը շատ լուրջ հետևում է, որպեսզի հոգևոր գիտելիքը չաղավաղվի։ Շատ լուրջ պաշտպանում է այդ դաշտը, որպեսզի այն հոգիները, որոնք իրենք վերցրել են հոգևոր զարգացման ուղին, այդ հոգիներին այս աշխարհում ապրող ագրեսիվ էգոիստները չկարողանան վնասել։ Այդ նպատակով աստվածակենտրոն դարաշրջաններում գերագույն աստծո ազնվորությունը աջակցում է հոգևոր մարդկանց, որպեսզի իրենք կարողանան ունենալ իրենց պետությունը։ Եվ հենց այդպիսին էին արիացի դերը։ Եվ դրա համար իրենք օգտվում էին գերագույն աստծո ազնվորության հատուկ պաշտպանության։ Մենք մեր քննարկումները կատարում ենք այս նպատակով, որպեսզի կարողանանք հասկանալ, թե իրականում դարեր շարունակ, հազարամյակներ շարունակ, ինչու ոչ մի անգամ
չենք եղել պաշտպանված Աստծո կողմից։ Թեկուս թվացյալ միշտ հույսներս դրել ենք իր վրա։ Եվ դա շատ կարևոր խնդիր է, որովհետև եթե Աստված կա, ապա իր բարեհաճ վերաբերմունքից է կախված մնացած ամեն ինչը։ Այն իրականության մեջ, որ իրականության մեջ հայտնված է հիմա մեր ազգաբնակչությունը, մեր պետությունը, դա խոսում է նրա մասին, որ մենք հրաշքի կարիք ունենք։ Իսկ հրաշքները կատարում է միայն Աստված։ Իհարկե կան սովորական հոգիներ, որոնք իրենք նույնպես հրաշագործներ են և կարող են շատ-շատ մեծ փոփոխություններ մտցնել ամեն ինչի մեջ, բայց այն մասշտաբով և այն ուժով, ինչ ուժով որ նա կարող է անել Գերագույն Աստծո ազնվորությունը, դա չի կարող անել ոչ մեկ։ Գերագույն Աստծո ազնվորությունը իր հերթին ունի իր պահանջները, որը ինքը դնում է մարդկության առաջ կամ ցանկացած հոգու առաջ, որպեսզի այդ հոգուն պաշտպանի։ Ուրեմն, սիրելիներս, չէ, ինչպես մենք տեսանք, հա, Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը խոսեց նրա մասին, որ այդ գիտելիքի միջոցով կենդանի ակը ինքը կարողանում է ուրեմն բանանել, հաղթահարել իր էգոիզմը, որ ուրեմն Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը նշեց իր գալու այդ միստիկական բնույթը, չէ, որ ինքը դառնում է իր ներքին էներգիայի ուժի հաշվին, և մենք քննարկեցինք ձեզ հետ, ինչ է նշանակում ներքին էներգիա, ինչ է նշանակում արտաքին էներգիա և այլն, չէ, և ինքը խոսեց նրա մասին, որ ինքը գալիս է այս աշխարհ, որպեսի վերականգնի գիտելիքի մաքրությունը, որպեսի պաշտպանի անմեղներին և պատժի մեղավորներին։ Հաջորդ գաղափարը, որը ինքը հնչեց, դա նա էր, որ այն ազնվորությունները, որոնք իրենք գիտելիքի միջոցով հասկանում են, Գերագույն Աստծո ազնվորության գալուստի և հեռանալու գաղտնիքները, նրանք ինքները այլևս երբեք ուրեմն չեն հայտնվում վերածննդի կամ վերամարմնավորման շղթայի մեջ և վերադառնում են հոգևոր աշխարհ։ Հաջորդ գաղափարը, որը ինքը ուրեմն առաջ քաշեց, դա թե ինչի հաշվին է կենդանեյակը զարգացնում վերացական սեր Աստծո հանդեպ։ Կներեք, ձայնալարերս չորանում են։ Հա, և հնչեց շատ կարևոր հնք սկզբունք, որտեղ եթե հիշում եք, Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ասեց, որ ամեն կենդանի էակ ինչ չափով որ տրվում է Աստծուն, այդ չափով էլ Աստծուց ուրեմն պատասխան է ստանում։ Եվ հետևաբար սա միշտ նշանակում է, որ մեր արդյունքները խոսում են նրա մասին, որ մենք իրականում երբեք չենք տրվել Աստծուն։ Որտեվ ինչ է նշանակում տրվել Աստծուն։ Տրվել Աստծուն նշանակում է հետևել նրա հրահանգներին, իսկ նրա հրահանգները արտահայտված են Սուրբ գրվածքների մեջ։ Թեկուզ մենք ձեզ հետ քննարկեցինք այդ ամենակարևորագույն թեմաներից մեկը, որ աստվածամերժության դարաշրջանում կան երեք տեսակի այսպես կոչված Սուրբ գրվածքներ։ Առաջինները դա նյութապաշտների կողմից, սովորական մարդու կողմից գրված և մարդկությանը ներկայացված որպես Սուրբ գրվածք, գրվածքներն են, հա, որոնք իրենք, նում իրականում իրենց մեջ պարուրակում են միայն այդ սկզբունքը, որտեղ կարող է տանել մի կույրը, մի ուրիշ կույրի, միայն մոտակա փոսը։ Եվ մեր արդյունքները խոսում են նրա մասին, որ իրականում մենք միշտ հետևել ենք այդպիսի գիտելիքի, որը մեզ հրամցել են կույրերը։ Եվ մենք ինքներս լինելով կույր, հետևել ենք այդ գիտելիքների և հայտնվել ենք այն փոսում, որում հիմա նստած ենք։ հասկանում եք։ Հիմա Սուրբ գրվածքները լինում են
իրական իրական աստվածային բայց կիսատ եւ լինում են լիարժեք սուրբ գրվածքներ, որը ներկայացրել է անմիջապես ինքը Գերագույն Աստծո ազնվորությունը։ Կիսատ, բայց իրական հոգևոր գրքերը կամ սուրբ գրվածքները սովորաբար ներկայացնում են Գերագույն Աստծո ազնվորության ներկայացուցիչները, որոնց Գերագույն Աստծո ազնվորությունը ուղարկում է որոշակի վայր, որպեսի համապատասխան այդ վայրի խնդիրների, ուրեմն այդ ազնվորությունները ներկայացնեն հոգևոր գիտելիքի ինչ-որ մի մաս։ Եվ դրա վառ օրինակն է Հիսուսը, իրականում թողներեն ինձ բոլոր քրիստոնյաները, բայց այսպես էլի արդար եւ անաչառ գնահատականն ինքը դրա այդ եզրակացությանն է վերում։ Եվ ես միշտ շեշտում եմ իրականում քրիստոնյաների տեսության սահմանը։ Հա, ուրեմն քրիստոնեությունը ինքը շատ ավելի առաջադեմ գաղափարախոսություն է, քան իսլամը, որովհետև այնտեղ կա Գերագույն Աստծո ազնվորության որպես հոր, այսինքն հարաբերությունների տեսանկյունից, հա, գաղափար, եւ Աստված որպես սեր եւ Աստված որպես հայր, ուրեմն գաղափարները, դրանք շատ-շատ առաջադեմ բարի եւ հոգեվոր կյանքի համար բանելի ավելի հարիր գաղափարներ են, սազական, չէ՞, բայց եւ կասահման, որտեղ Հիսուսը ինքը ասեց եւ եղիր կատարյալ ինչպես քո հայրը երկնային եւ չբացատրեց երկնային հոր կատարելությունը, ինչպես եւ տվեց աղոթք, որի հենց առաջի տողերում հազարամյակներ շարունակ քրիստոնյաներն ասեցին հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անունը քո, բայց երբ որ մենք իրեն հարցրեցինք, թե որն է Աստծո անունը, մենք ստացանք լրություն։ Եվ սա նշանակում է, որ այո, Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ազնվորություն է, հա, եւ տեսեք, օրինակ իսլամի մեջ ազնվորությունը քննարկելը նույնիսկ մեղք է, դու պիտի ուղղակի դիտակցես, որ Աստված ինքը արարիչն է, որ ինքը ամենահզորն է եւ որ ինքը բոլորին հետևում է, վերջ, հայր, չգիտեմ, սեր, եսի մինչ, այդ գաղափարները, իրանք բացակ հարաբերությունների գաղափարը, իրանք բացակայում են, եւ ոչ թե միայն բացակայում են, այլ եւ պատժելի են, եթե որևիցե մեկը համարձակվում է այդպիսի գաղափարներ առաջ քաշել։ Հասկանում եք, եւ եթե մենք կարողանում ենք տեսնել, որ այդ բռնությունը շատ-շատ է, էլի, իրականում։ Հիմա, սիրելիներս, չէ՞, հիմա փորձեք ատարվում, ուրեմն այդ տեսությունը մաքրել բռնության այդ շարժից, էլի։ Եվ բայց ինքը տեսությունը, քրիստոնեության տեսությունը ավելի բարձր է, քան իսլամի տեսությունը, քրիստոնեության տեսությունը ավելի բարձր է, քան հին կտակարանում տրված գաղափարախոսությունները, որտեղ այնտեղ ուղղակի նյութական գաղափարներ են, եւ ասենք եթե մենակ դա, որ այնտեղ գրված է, ես հրեաների նախանձախնդիր Աստվածն եմ, ամենակ այդ նախադասությունը բավական է, որ մենք հասկանանք, թե ինչքանով է դա նյութական ընդհանրապես գրվածք, հա, եւ ուրեմն քրիստոնեությունը ինքը արդեն շատ ավելի բարձր է, բայց ինքը իրական է, այսինքն բոլոր այն գաղափարները, որ այնտեղ հնչում են, իրակ ճիշտ են, բայց կիսատ։ Եվ մենք դեսեթ քննարկեցինք, որ իրական սուրբ գրվածքը, որը ներկայացնում է ինքը Գերագույն Աստծո ազնվորությունը, իր մեջ պետք է պարունակի, այսպես էլի, լիարժեք գիտելիք նյութական աշխարհի, ֆիզիկական եւ հոգեվոր եւ հոգեբանական կառուցվածքի մասին, հոգեվոր աշխարհի, ֆիզիկական եւ հոգեվոր կառուցվածքի մասին, Աստծո բնության մասին, հոգու բնության մասին, նրանց հարաբերությունների մասին եւ այս բոլոր կոմպոնենտների այդ բանելի համագործակցության ընդհանրապես մասին գիտելիք։ Եվ միայն այդ սուրբ գրվածքներն են, որոնք իրենք կարելի է ընդունել որպես իրական սուրբ գրվածքներ։ Եվ ուրեմն, հա, այստեղ մենք տեսանք, որ
Ինչքանով որ կենդանիակը ինքը տրվում է Կերակույն Աստծո անձնավորությանը, այդքանով Կերակույն Աստծո անձնավորությունը ուրեմն համապատասխան պատասխան է տալի։ Տրվածության մակարդակը սովորաբար ինքը բոլորի համար նույնն է չի։ Մենք տեսանք, որ արիացիները իրենց հոգևոր կյանքը իրենք, այսինքն Գերագույն Աստծո անձնավորությունը, հա, ինքը հոգևոր կյանքը բաժանում է 4 էտապների։ Նյութական գոյությունը կարգավորելու, նյութական գոյությունից ազատագրվելու, գերհոգուն հայտնաբերելու, նրա հետ հարաբերություններ կառուցելու 4 էտապ, հա։ Նո, իրանք բոլորը իրականում սանսկրիտով կոչվում են յոգա, այսինքն կարմա յոգա, ջանա յոգա, ధ్యాна յոգա եւ բաքսի յոգա։ Հա, հիմա առաջի էտապում կենթանի ակը ինքը համարվում է Գերագույն Աստծո ազնվորությանը տրված, եթե ինքը իր այս աշխարհը վայելելու ցանկությունը համապատասխանեցնում է Գերագույն Աստծո կողմից առաջարկված բարոյականության օրենքներին։ Սա է նշանակում տրվել, այլ ոչ թե պաշտպանություն խնդրելը։ Հասկանում եք, եթե մենք օրինակի համար ասենք, մեղավոր կյանքով ապրել ենք, եւ Գերագույն Աստծո անձնավորությունը հենց դրա համար համարում է, որ եթե ինչ-որ մեկը գալիս է մեզ տարապանք պատճառելու, մենք այդ տարապանքը ոչ թե հայր, այլ ընդհանրապես կենթանիակ այդ տարապանքին արժանացել է, հա, այդ ժամանակ Աստծո պաշտպանություն խնդրելը, դա չի աշխատում։ Հասկանում եք, որովհետև մեղավոր ազնվորությունը ինքը պաշտպանություն է խնդրում։ Հիմա եթե Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը այդ պաշտպանությունը տալիս է, հետո ի՞նչ է տեղի ունենում։ Այդ կենդանիակը շարունակում է ապրել իր մեղավոր կյանքով, հա, եւ ես բերում եմ բարձ օրինակներ։ Տեսեք, այդ չգիտեմ էլի մարդը ինչ աստիճան կույր պիտի լինի, կամ ինչ աստիճան, չգիտեմ էլի, սենց բան տգիտության մեջ համար, չէ, որ մերժի, որ իրականում ծխելու, խմելու, անբարոյական կյանք վայելելու, ազարտ խաղերով, ազարտ խաղերի մեջ ներգրաված լինելու սովորությունները աստվածային չեն։ Հիմա ծխող, խմող, բռնությունների հանդեպ հակում ունեցող, հետևաբար մսակեր, չգիտեմ, անբարոյական կյանք վարող, եսիմինչ, այս բոլոր ամեն ինչը ունենալով հանդերձ, երբ որ այդ մարդու կյանքը տառապանք է գալիս, ինքը Աստծուց խնդրում է ասպե պաշտպանի, Աստված պաշտպանում է, ենթադրենք, հետո ի՞նչ է տեղի ունենում։ Այդ ազնվորությունը շարունակում է ծխել, խմել, միս ուտել, չգիտեմ, նեղացնել կանանց կամ նեղացնել տղամարդկանց, կապ չունի, հա, ազարտ խաղերով զբաղվել, մսխել պետության, ուրեմն ռեսուրսները կամ ընտանիքի կամ տոհմի, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ։ Ո՞նց կարող է Աստված այդպիսի բանը պաշտպանի, մենք սա պետք է հասկանանք։ Հասկանում եք, որ մենակ աղոթելով չի, որովհետև երբ որ մենք արդեն դիմում ենք Աստծուն, ինքը պայմաններ է դնում, ինքը ասում է՝ «Եղիր մաքուր»։ Ես չեմ ասում, որ եթե դու մաքուր լինես, քեզ ոչ մեկ չի տանջելու, դու եղիր մաքուր ու թող ինչ-որ մեկը փորձի քեզ կպնի։ Հասկանում եք, եթե դու քո աչքով կտեսնես, թե ինչպիսի ավիրվածություններ տեղի կունենան, եթե մեկը փորձի քո մազին կպնի։ Բայց եթե դու արատավոր ազնվորություն ես, դա կներես, այդպես չի լա, չի լինում այդպես, որ ես մաքրության սկզբունքս, հա, ուրեմն բան, աջակցեմ արատին եւ պաշտպանեմ քեզ, որ դու շարունակես քո արատավոր կյանքը։ Սա առաջինն է, որ առաջին մակարդակում տրվածությունը դա բարոյականության օրենքների հետևելն է, այն բարոյականության, սա շատ կարևոր է, որը առաջադրել է ինքը Աստված եւ ոչ թե հորինել են մարդիկ։ Երկրորդը տրվածությունը, դա երկրորդ փուլում կենդանիակը պիտի ստանա ազատագրում նյութական աշխարից, եւ որպեսի դա տեղի ունենա, հա, այդտեղ տրվածությունը կայանում է նրանում,
որ կենդանիակը պետք է նյութական երջանկության հանդեպ հրաժարվածություն ունենա։ Եվ մինչև քանի դեռ ինքը այս նյութական աշխարհում, չգիտեմ, այն մի հատ չոպ կա, որին ինքը կապված է, ինքը մնալու է նյութական աշխարհում։ Եվ այդ էտապում ազատագրման համար տրվածությունը դա ոչ թե բարոյականության օրենքներն են, այլ հրաժարումը։ Հա, հիմա երրորդ էտապում, երբ որ կենդանիակը ինքը պետք է հատաբերի ջեր հոգուն, տրվածությունը կայանում է նրանում, որ այդպիսի անձնավորությունը մտածում է միայն նրա մասին, թե ինչպես հանդիպել Աստծուն։ Հասկանում եք, եւ վերջնականը Աստծո հետ հարաբերություններ կառուցելու մեջ տրվածությունը, դա կայանում է նրանում, որ կենդանիակը իր ամբողջ սիրելու պոտենցիան ուղում է դեպի գերագույն Աստծո անձնավորությունը։ Հա, եւ տեսեք, եւ գերագույն Աստծո անձնավորությունը ինքն ասում է, այ ոնց տրվում եք, տենց պատասխանում եք։ Տրվում եք բարոյականության օրենքներին, տալիս եմ նյութական երջանկություն։ Տրվում եք հրաժարմանը, տալիս եմ ազատագրում։ Տրվում եք իմ վրա կենտրոնացմանը, թույլ եմ տալիս, որ ինձ տեսնեք։ Ինձ տեսնելուց հետո իմ դեպի ինձ ուղում եք սերը, շատ ակտիվ հարաբերությունների մեջ եմ մտնում ձեզ հետ։ Տրամաբանությունը հասկացաք, ինչպես է գերագույն Աստծո անձնավորությունը կառուցում այդ տեքստի իմաստը, որ ասենք ամեն մեկը ինքը ստանում է ըստ իր տրվածության։ Եվ այդ ամեն ինչը ասելուց հետո, ինչպես տեսան, ուրեմն ինքը ինչ ասեց ինքը, չէ՞, ինքը սկզբում ասեց, այ ես տալիս եմ տրվածության համապատասխան։ Իսկ նրանք, ովքեր որ ագահաբար ձգտում են իրենց ցանկությունները կատարել, իրենք կիսաստվածներին են երկրպակում։ Ինչու, այ ինչու մարդիկ չեն սիրում, օրինակ, Քրիստոնե, մեր Հայաստանի հետ կապված, հա, օրինակները քննարկենք, որտեղ իրենք մեզ համար արդիական են։ Այ ինչի համար են, այ մարդիկ կան, որոնք իրենք սիրում են հեթանոս Հայաստանը, և չեն սիրում քրիստոնեությունը։ Բացի նրանից, որ քրիստոնեության կատարումը ինքը իհարկե շատ հաճախ այնպիսի տգեղ արտահայտություններ ունի, որ ընդհանրապես ոչ մի վստահություն չի ներշնչում, սա առանձին խոսակցություն է, որը դա դուրս խոսակցություն չի, դա մենք բոլորս էլ գիտենք։ Բայց բացի դրանից, այ եթե ենթադրենք, որ քրիստոնեությունը իդեալական կիրառվեր, հա, եւ կա կիսաստվածներին երկրպակելը։ Ես ես հավատացնում եմ, որ շատ ու շատ մարդիկ կգիրադասեին կիսաստվածներին երկրպակելը։ Ինչու՞։ Որտեղ կիսաստվածները բարոյականության պահանջ չեն դնում։ Իրանք, ոնց ասեմ, Պրոպոպադը ինքը լավ օրինակ էր բերում։ Ինքը ասում է, դա նման է պետության, հա, իշխանության։ Իշխանությունը ինքը ունի բաներ, նախարարներ։ Կիսաստվածները տիեզերքի մեջ դրանք իշխանության նախարարներն են։ Ամեն մի նախարարություն ինքը ինչ-որ մի բանի համար է պատասխան տալի։ Եվ այդտեղ ցանկացած ազնվորություն, որը ինքը ճիքեր է, մասնագիտական ճիքեր է գործադրում, անկախ նրա մարդկային որակներից, չգիտեմ ինչից, ինքը արդյունքի է հասնում։ Հիմա կիսաստվածները իրենք նախատեսված են նրա համար, որ զոհագործությունների դիմաց կատարեն ցանկություն այն դաշտում, որի համար որ իրանք են պատասխանատու։ Ոնա կա սիրո կիսաստված, կա արվեստի կիսաստված, կա գիտելիքի կիսաստված, կամ աստվածուհի, հիմա չշեշտեմ, հա, սերը, չգիտեմ, կա պատերազմի աստված, կա, չգիտեմ,
Կիսաստվածներ իրանք շատ-շատ են։ Եվ իր ամեն, երբ որ կենդանիակը ինչ-որ մի ցանկություն ունի, ինքը հենց այդ կոնկրետ կիսաստում զոհագործություն է անում, եւ եթե զոհագործությունը ճիշտ է արվում, կիսաստվածը ինքը տալիս է արդյունքը։ Դրա համար Տեր Քրիստոսն ինքը ասաց. ես տալիս եմ համապատասխան տրվածության։ Հա, նրանք ովքեր ուզում են հեշտ արդյունք ստանան, խոնարհվում են կիսաստվածներին։ Եվ ինքը ասաց, եւ իհարկե արագ հասնում են իրենց նպատակին։ Բայց, տեսեք, այստեղ կա մի հատ շատ կարևոր բայց։ Հասկանում եք, երբ որ մենք գործ ունենք Գերագույն Աստծո անձնավորության հետ, Գերագույն Աստծո անձնավորության հետ կա մի շատ կարևոր բան։ Ինքը հոգատար վերաբերմունք ունի։ Եվ դրա համար, երբ որ իրան երկրպագողը ինչ որ մի սխալ բան է ուզում, Գերագույն Աստծո անձնավորությունը իր ցանկությունը չի կատարում։ Այստեղ քրիստոնյայի լեզվով ասեմ, հա՞, հոր նման։ Որ մի ծնողը թույլ կտա, որպիսի մի տարեկան փոքրիկ երեխան խաղա կրակի հետ, ոչ մեկը։ Եվ երբ որ մենք գործ ունենք Գերագույն Աստծո անձնավորության հետ, մենք կարող ենք մշտական հանդիպել այդ երևույթի հետ, որ ինքը մեր ցանկությունը չի կատարում։ Այսինքն ինքը երբեք մեզ չի ներկայանում ջինի նման, որ լամպը այսպես արեցիր, ինքը դուրս եկավ, ասեց ինչ ուզում ես, ասա անեմ։ Չէ, եթե դա մեզ վնաս բերող ցանկություն է, Գերագույն Աստծո անձնավորությունը այդ ցանկությունը չի կատարում։ Կիսաստվածները այդպիսի ֆունկցիա չունեն։ Եթե համապատասխան ճիքը գործադրվել է, իրան գալիս են եւ կատարում են ցանկությունը։ Եվ դրա համար, երբ որ կիսաստվածներին են խոնարհվում, նույնիսկ դեմոնները կիսաստվածներին զոհագործություն կատարելուց արդյունք էին ստանում։ Հասկանում եք, եւ դրա համար է, որ Տեր Քրիստոսն ասում է, հեշտ են արդյունք ստանում, որովհետեւ պայման չկա։ Պայմանը միայն ինքը զոհագործությունն է։ Զոհագործությունը կատարվեց, քո ցանկությունը կատարվում է, ինչի վրա ուզում ես ծախսի։ Եթե մեղքի վրա կծախսես, այդտեղ ես եմ գալիս, եւ այդ կատարած մեղքերի համար դու ինձ պատասխան ես տալիս, թե դա ինչի ուրիշներին այդքան տարապանք վաճառեցիր։ Հասկանում եք, չէ՞։ Եվ ուրեմն, եւ ամիջապես հաջորդ տեքստով Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը անցավ նոր թեմայի, որը եւ ես ասացի, որ մենք մի քանի հանդիպում ուրեմն քննարկելու ենք։ Այսօր մենք չհասցրեցինք այդ տեքստը քննարկել, բայց ես իրան կկարդամ եւ ուրեմն համապատասխան վաղաչեմիս օրը արդեն կանցնենք այս տեքստի քննարկմանը։ Նյութական աշխարհի 3 գոյավիճակների եւ դրանց հետ կապված գործունեության համաձայն ես բաժանել եմ մարդկային հասարակությունը 4 խավերի։ Սակայն իմացիր, որ թեկուզ ես այդ համակարգը ստեղծողն եմ, ինքս լինելով գործունեություն չկատարող եւ անփոփոխ, չեմ պատկանում այդ համակարգին։ Ուրեմն սա այդպես կոչված կաստովի համակարգն է, կաստաների համակարգը, որը եւ իսպար արժեսարկել են գերմանացիները իդեմս Գիտլերի։ Հա, եւ դրանից հետո է, այսինքն ոչ թե դաժե նույնիսկ այդպես չէ, իրան առաջի հերթին արժեսարկել են հնդիկները, որովհետեւ երբ որ սկսվել է աստվածամերժության դարաշրջանը եւ բարձր խավերում սկսել են ծնվել ցածր բնություն ունեցող կենդանի էակներ, իրենք այնպես են աղավաղել այդ կաստովի համակարգը, որտեղ ինքը դարձել է նույնպես ինչպես բոլոր մնացած համակարգերը սովորական մարդու, այսինքն վատ ճակատագիր ունեցող կենդանի էակների հանդեպ դաժանության եւ համեմատաբար լավ ճակատագիր ունեցող կենդանի էակների գոռոզության հիմք, որի հետևանքով հասարակությունը ինքը ծայրահեղ պարակտվում է ծայրահեղ աղքատների եւ ծայրահեղ հարուստների,
Ամեն տեղ, որտեղ մենք տեսնում ենք այդ գործոնը, որտեղ ծայրահեղ հարուստներ կան և ծայրահեղ աղքատներ, մենք պետք է հասկանանք, որ այդտեղ Աստված ընդհանրապես չկա, ընդհանրապես չկա, հասկանում եք, որովհետև եթե նույնիսկ ինքը պետությունը աշխարհիկ է, և աշխարհիկ պետության մեջ այդ բևեռները միշտ կան, եթե նույնիսկ դա այդպես է, միևնույն է, եթե կան իրական հոգևոր մարդիկ, մենք պետք է տեսնենք այդ գործոնը, որ իրական հոգևոր կայացած մարդիկ հոգ են տանում, մշտական հոգ են տանում, իրական հոգևոր վատ ճակատագիր ունեցող մարդկանց մասին։ Ու հոգ են տանում ոչ թե նրանով, որ ողորմություն են տալի, այլ հոգ են տանում նրանով, որ իրենց սոցիալական դիրքն են ապահովում։ Այսինքն, սարքում են գործարաններ, չգիտեմ ինչ որ բաներ, և սովորական մարդկանց աշխատանք են տալի։ Որովհետև արիացիների կրոնականությունը ինքը այսպիսին էր։ Այն ազնվորությունը, ով կատարում է կրոնական ծիսակատարությունները և հետևում է բարոյականության օրենքներին, նրա առաջի արդյունքը, որ ստանում է, դա տնտեսական զարգացումն է, այսինքն բարեկեցությունը։ Առաջի բանը, որի մասին Աստված հոգ է տանում, և որ դա իրոք աստվածային ազնվորություն է կամ իրոք աստվածային պետություն է, դա բարեկեցությունն է։ Եվ որ իրանք խոսում են կրոնականության մասին, դա չորսը սկզբունք է։ Դհարմա, արդը, կամա, մոքշը։ Դհարման դա ծիսակատարություններն են կրոնական և բարոյականության օրենքները։ Արդան դա տնտեսական զարգացումն է։ Եվ դա առաջի արդյունքն է կրոնականության։ Երկրորդը ցանկությունները կատարելու արդյունքն է, որ իրա հոգևոր մարդու ցանկությունները իրականացվում են, ինչու, որտեղ երբ որ ինքը հասնում է բարոյականության մակարդակի, իր ցանկությունները ուրիշներին տառապանք չէ, տառապանք պատճառելու այդ կամպանիանտը չեն պարունակում, եւ դրա համար Գերագույն Աստծո անստավորությունը մեծ աճիկով կատարում է առաքինի անստավորությունների ցանկությունները, հասկանում եք։ Եվ այդ ժամանակ, այո, մենք կարող ենք ունենալ, ասենք, այնպիսի իրականություն, որ մենք կարող ենք մի հատ մաքուր հոգևորական ունենանք, և միայն իրա ցանկությունը բավականացնի, որպեսզի, այսպես, ազգովի փրկվենք։ Եվ Գերագույն Աստծո ազնվորությունը ընդհանրապես ուշադրություն չդարձնի, որ արատավոր մարդկանց է փրկում, բայց այդ մի հատ իրական մաքուր ազնվորության ցանկությունը ինքը անպայման հաշվի է առնում մի պայմանի պարագայում, երբ որ այդ անձնավորությանը չեն նեղացնում։ Մոտուվ որ նեղացնում են, դա լինում է Հիսուսի պատմությունը, երբ որ ամբողջ մի կայսրություն վերացավ բարբարոսների ձեռքով, որովհետև բարբարոսաբար էր վարվել Հիսուսի և նրա աշակերտների և նրա հետևորդների հետ։ Այդ համոզմունքը իմ մոտ ոչ մեկ չի կարող փոխել, հասկանում եք, չէ։ Եվ ուրեմն հաջորդ անգամվանից սկսված մենք խոսելու ենք այդ համակարգի մասին, թե ինչու է Գերագույն Աստծո անձնավորությունը, ինքը մարդկային հասարակության համար նախատեսել այդ չորս խավերը, ինչպիսի որակավորումներ պետք է ունենան այդ չորս խավերի ներկայացուցիչները, և ով ընդհանրապես իրավունք ուներ համարվեր որ խավի ներկայացուցիչ։ Սա շատ ծավալուն խոսակցություն է, հավելյալ կարող եմ ասել, ներողություն եմ խնդրում, որ թույլ եմ տալիս ինձ միգուցե ինքնարեկլամայով զբաղվել, բայց կարծ հույսով եմ, որ մինչև հիմա դուք համոզվել եք, որ ես ընդհանրապես այդպիսի բաներ չեմ անում, երբեք չեմ խնդրում, որ լայքեք, երբեք չեմ խնդրում, որ կիսվեք, երբեք չեմ խնդրում, որ չգիտեմ, կոմենտներ գրեք, կամ չեմ խնդրում, որ գրքերս կարդաք, բայց այստեղ պիտի ասեմ, որ եթե դուք ուզում եք այդ թեման մի քիչ ավելի սիստեմավորված, ուրեմն կարդալ, ապա կարող եք ձեռք բերել իմ Արիացիները և Մենք գիրքը, որտեղ ես բավականին սիստեմավորված այդ կաստանների համակարգը ներկայացրել եմ։ Կլինի հավելյալ օգնություն այս թեման, այսպես ավելի ծավալուն հասկանալու համար։
Որովհետև իրականում այստեղ խոսքը գնալու է այն սկզբունքների մասին, որի հիմքի վրա արիացիները հասարակություն էին հավաքում։ Ինչու է սա մեզ համար կարևոր։ Սա մեզ համար կարևոր է, որովհետև արիացիների հասարակարգը ինքը երջանիկ եւ հաջողակ հասարակարգ էր։ Մենք այդպիսինը չենք։ Եվ նշանակում է, որ մենք իրենցից ինչ-որ բաներ ունենք սովորելու եւ պիտի շատ ու շատ ու շատ իր լսենք, թե ինչ ինչպիսի ուրեմն հիմքերի վրա էին ընդհանրապես արիացիները ձևավորում իրենց հասարակությունը։ Ճիշտը որ ասեմ, այս խոսակցությունները ես հատուկ ուղղվածություն եմ ունենալու այն հայերին, դիմելու եմ այն հայերին, որոնք իրենք նախաքրիստոնեական Հայաստանի ջատագովներն են, կամ որոնք իրենք այդ հանդերբանը, այդ հավաքտությունը ունեն, որ մենք արիացի ենք, որպեսզի իրենք կարողանան հասկանալ, որ այն մարդկային կերպը, որը իրենք հիմա ունեն, դա չի ենթադրում, որ իրենք կարող են կամ իզորու են երջանիկ հասարակություն կառուցելու։ Երջանիկ հասարակություն կառուցելու կոդերը այս աշխարհում գիտեին միայն արիացիները։ Եվ ես չեմ հոգնի ասելուց, որ շատ կայսրություններ են եղել, որոնք իրենք եղել են շատ հզոր, տնտեսապես եւ ռազմական տեսանկյունից շատ զարգացած, շատ ավելի, քան դա հիմա է։ Բայց դա միշտ արվել է բնակչության դժբախտությունների եւ տառապանքի հաշվին, նրանց կյանքի հաշվին, նրանց առողջության հաշվին։ Արիացիները եղել են միակ կայսրությունը, որը ինքը երբեք հարցականի տակ չի դրել ամեն մի իր մանի, ասեք, ամեն մի իր քաղաքացու երջանկությունը։ Եվ միայն ծայրահեղ դեպքերում է, այսինքն երբ որ կոնկրետ արիական քաղաքակրթության վրա պատերազմով են եկել, որ այդտեղ արդեն պարզ է, որ առանց զոհեր տալու ուղակի անդադար է։ Եվ դա է եղել մի այդ անհանգստությունը, որը ինքը տեղի է ունեցել, բայց այդ դեպքում էլ այն ընտանիքները, որոնք իրենք կորցրել են, այսպես ասեմ, կարմիլիցա իրենց կերակրողներին, տղամարդկանց, ամբողջ հասարակությունը գեր-գեր ուշադրություն է դարձրել, որպեսզի այդ ընտանիքները ոչ մի բանի կարիք ընդհանրապես չունենան, միջև կմեծանան այդ ընտանիքի տղաները և կդառնան տղամարդիկ, որոնք կարող են պատասխանատու դառնալ։ Հասկանում եք, եւ այդ բոլոր մանրուկները մենք ձեզ հետ կքննարկենք, շատ եմ խնդրում ուշադիր լսեք այս թեմաները, որովհետեւ այստեղից մենք շատ ու շատ դասելու ենք կարելու։ Համենայն դեպս համապատասխան այդ արդյունքների մենք պիտի հասկանանք, որ լիքը բաներ ունենք սովորելու արիացիներից, որովհետև նրանց արդյունքները եղել են նախանձելի բոլորի համար։ Մեր արդյունքները, ինչպես տեսնում ենք, ուղղակի ողբալի են։ Եվ հիմա մենք ընդհանրապես իրավունք չունենք գոռոզություն ցուցաբերելու։ Այլ խնդիր ունենք սխալները հասկանալու և դրանք շտկելու։ Ուրեմն մենք ձեզ հետ կքննարկենք այն համակարգը, որը ստեղծել է կամ առաջարկել է մարդկությանը ինքը Գերագույն Աստծո անձնավորության, անձնավորությունը, եւ կտեսնենք, թե որոնք են բանալիները, որի հետևանքով մարդը կարողանում է այնպիսի հասարակություն հավաքել, որ այդ հասարակությունը լինի երջանիկ։ Իսկ այսօր այսքանը, սիրելիներս,